Պարոն վարչապետ, այդ հատվածով է ուզում շարունակել, որովհետև շատ ենք մենք խոսում, հատկապես ներքին քննարկումների ժամանակ, երբ որ մի բարեփոխում ա տեղի ունենում, դրանից հետո արձագանքը ավելի քիչ ա լինում, քան այդ բարեփոխման ժամանակ մի այսքան փոքրիկ պրոբլեմը, ու միշտ մի օրինակ եմ բերում, հիմա էլ եմ ուզում հրապարակային բերեմ, երբ որ օրինակ մենք ունենք շատ լավ ճանապարհ տասնյակ կիլոմետրերով, ու դու վարում ես մեքենադ այդ տասնյակ կիլոմետրերով, դու ամեն կիլոմետրը մեկ շնորհակալություն չես հայտնում, չէ՞, այդ լավ ճանապարհին, բայց հենց մի հատ փոս ես ընկնում, հիշում ես այդ ճանապարհով զբաղվող բոլորի եւ բոլոր պրոբլեմները ու տեսեք, ես գիտեմ ինչի մենք այդ շնորհակալությունները չենք, որտեղ դա սովորական է դառել, պարոն վարչապետ։ Այս լայնածավալ աշխատանքը դառել է սովորական մեր քաղաքացիների համար, մեր համար էլ է կարծես թե դառնում սովորական։ Հիմա ես մեր գործընկերներից յուրաքանչյուրին նայում եմ ու ասենք կարող եմ այնպիսի ահռելի ծավալի աշխատանք նշել, որը այն ժամանակ, երբ որ նոր էինք այդ ամենը սկսում, դրա մի փոքր տոկոսը անեինք, մի մեծ բում էր առաջացնում, բայց հիմա օրինակ որ խոսում ենք օրինակ 300 դպրոցի մասին, չէ՞, դառել է սովորական, որովհետև իրանք արդեն դարձել են իրականություն։ Հիմա հաջորդ 300-ը ուրիշ էֆեկտ է տալու մեր քաղաքացիների վրա, այսինքն ինքը իհարկե լավ է եւ էլի մեծամասշտաբ է, բայց դարձել է սովորական։ Ամեն 500 կիլոմետր ճանապարհն էլ է դարձել սովորական։ Ու դա անխուսափելի է։ Մենք պետք է նաև դա հաշվի առնելով, իհարկե մեր առաջ էլ ավելի մեծ պլաններ դնենք ու ավելի մեծ բան առաջընթաց արձանագրենք, բայց նաև այո խոսենք եւ էլի բոլոր, ասենք կամ 10,000, ամեն ամիս 10,000 ավել աշխատատեղ ենք ունենում։ Պատկերացնում եք, չէ՞, դա ինչքան է, ասենք մի հատ քաղաք է փոքր Հայաստանում, որ սկսում է աշխատել, բայց էլի դարձել է, դաժե մեր նույնիսկ մեր համար է դարձել սովորական։ Եվ իհարկե պետք է խոսել, մենք հաճախ փակ դռների հետև ենք սրա, հետևում ենք սրա մասին խոսում, հրապարակային էլ է պետք խոսել, ու սա լավ առիթ էր այս խոսակցությունը նաև սկսելու ոչ միայն այս նախընտրական փուլում, այլ ընդհանրապես, որտեղ այս ամեն ինչը ընտրությունների հետ չի կապված։ Այդ աճը, որ մենք ունեցել ենք, օրինակ նույն աշխատատեղերի, որ համարյա 300,000 աշխատատեղ է ստեղծվել վերջի 8 տարում Հայաստանում, այդտեղ էլ է աստիճանական եւ կայուն աճ ա եղել, բայց կրկին դարձել է սովորական, նույնը բոլոր ուղղություններով։ Եւ ամաչելու ոչ մի բան չկա սրա մասին խոսելու, ոչ թե ինչ որ մեկից պահանջելու, որ իրենք անպայման սա գնահատեն, որտեվ այդ մի քիչ դժվար է երևի տենց պահանջներ դնելը, բայց մենք պետք է պարտադիր խոսենք ու խոսում ենք, ու սա լավ առիթ է եւ պետք է շարունակենք։ Շնորհակալություն։